Som väl jag ska stäga med att sälja, ej jura som mästar några. Hazar tjäna fares du im dem att sälja, im la fara sat im kagat. Parenzes, jeterum är kino hotell här, och det är i vajsor men kdnum men Yerevan khagakum. Yerevan khagaki sördum, hanra pedutjan hera baragum. Evke hurungalvenk, hens ej stäg, Yerevanis sördum kdnvoch, California huranotsum. Im Քաղաքային հրապարակը տարբեր համամասնություններով այդ վայրում գոյություն է ունեցել շատ դարեր։ 2003 թվականին հրապարակում անցկացվել են պեղումներ և կազմակերպվել վերակառուցումներ։ Բացվել է 18-ից 19-րդ դարերի հին մակարդակը։ Մինչ խորհրդային տարիներին 1906-ից 1911 թվականներին հրապարակը նախագծել է Բորիս Մեհրաբյանը որպես Երևանի հատակագծի մաս։ Հրապարակի ժամանակակից տեսքը 1924 թվականին նախագծել է քաղաքի գլխավոր ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանը։ Հրապարակի շինարարություն սկսվել է 1926 թվականին կառավարության շենքի կառուցումով։ Նախագիծը մշակվել է մինչև 1950-ական թվականները, երբ նախագծվել են բոլոր 5 շենքերը և ավարտվել 1977 թվականին, երբ կառուցվել է ազգային պատկերասրահը։ Իմ Երևան քո կանաչ արդի հետ, ես իմ սիրտն եմ կապել։ Խորհրդային շրջանում հրապարակը կրել է Լենինի անունը՝ ի պատիվ խորհրդային առաջնորդ Վլադիմիր Իլիչ Լենինի։ Լենինի արձանը տեղադրվել է 1940 թվականին, ահա այստեղ, և ավամոնտաժվել 1991 թվականին Հայաստանի անկախացման նախաշեմին։ Ամեն հայի ույսի տուն Welcome to the Hotel California. Հիմա եկեք ուղևորվենք դեպի Կալիֆոռնիա հյուրանոց, որը գտնվում է շատ մոտ հանրապետության հրապարակին։ Ընտանմենը մի քանի վայրկյան ոտքով քայլելուց հետո տեղային կողմ դուք կհասնեք Կալիֆոռնիա հյուրանոց։ Եվ ես հիմա խոսքը կփոխանձեմ Գոհարի, ով եւ մանրամասն կներկայացնի հյուրանոց։ Գնացինք։ Cool wind in my hair. The warm smell of Calitas. Rising up through the air, up ahead in the distance, I saw shimmering light. Հայեր ձեզ, գտնվում ենք Կալիֆոռնիա բուտիկ հյուրանոցում, սկսենք նրանից, որ մեր սիրելի բակի բնակիչների, ինչպես նաև հյուրերի համար, ստեղծել ենք այսպիսի մի միջավայր, որտեղ բալիկները ու նաև հյուրերը կարող են անցկացնել իրենց ժամանակը և անցկացնել սրճարանում և բալիկները զբաղվեն այստեղ։ There were voices down the corridor. I thought I heard them say, Welcome to the Hotel California. Շարունակենք, ձեզ հիմա ներկայացնեմ մեր հյուրանոցը, խնդրեմ. Such a lovely place. Այստեղից սկսվում է մեր հյուրանոցը, ընտանեկան հյուրանոցը։ Այս պահին մեզ մոտ նախաճաշի ժամ է, մեր հյուրերը այստեղից ընտրում են այն ամենը, ինչ ցանկանում են ուտել, ասեմ նաև, որ տեսականին բազմազան է նախատեսված բոլորի համար այս ճաշակի։ Ձեզ եմ ներկայացնում մեր հյուրանոցային համարները, ընդհանուր 6 են մեզ մոտ տարբեր կատեգորիաների, ստանդարտ, դաբլ, թվին առանձին կրավարներով, ամեցեք։
մեր երկու անձի համար նախատեսված սենյակն է, երկու առանձին կրավաթներով։ Ասեմ, որ ամեն ինչ, այն ինչ անհրաժեշտ է մարդուն ապրելու համար, ունենք։ Այստեղ ունենք ամեն ինչ, խալաթներ, ցանկացած իր սրբիչներ, ունենք մինի բար, սառնարան, ամեն ինչ, ինչը անհրաժեշտ է։ Այստեղ ունենք լոգարան, որտեղ ամեն պարագաները ունենք սիրերին լավ զգալու համար։ Քաղաքնես Երևան, ուրախության հույսի աղբյուր Երևան։ Հիմա մի պա ուզում եմ նորից վերադառնալ Հանրապետության հրապարակ, որպեսզի շարունակեմ իմ պատմությունը հրապարակի մասին, ինչպես նաև ներկայացնեմ, թե մնալով Կալիֆոռնիա հյուրանոցում ինչ կարող եք տեսնել դուք մոդագայքում։ Երևան, ճահելներդ ուրախ սավարտեն ապրում, քեզանով են հպարտանում երկեր։ Քանի որ ես արդեն ասել էի, որ հրապարակը դա Սիդնի Երևանի, ապա դուք այստեղ կարող եք այցելել թանգարաններ, բազմաթիվ սրճարաններ, զբոսնել Երևանի գեղեցիկ փողոցներով, իսկ երեգոյան վայելել երկող շադրվանների աննկարագրելի գեղեցկությունը։ Գնում եմ, միշտ երգում եմ Երևան։ Հանրապետության հրապարակի հատակագիծը Սեղանի և Օվալի համադրություն է, տեղադրված քաղաքի հյուսիս-հարավ առանցքով։ Համակարույցի գեղագիտական արտահայտչականությունը լրացնում է խոշոր ջրավազան նիշատրվաններով, որը միաժամանակ մեղմացնում է հրապարակի միկրոկլիման։ Բոլոր շենքերը կառուցված են եւ երեսապատված սպիտակ եւ վարդագույն երանգների ֆելցիտային տուֆով։ Հանրապետության հրապարակը հայ ճարտարապետության լավագույն անսամբլներից է։ Հանրապետության հրապարակը բնութագրվել է որպես քաղաքի ու Հայաստանի ամենակարևոր քաղաքացիական տարածքը, Երևանի ճարտարապետական սեփականություն և Երևանի ամենաակնառու ճարտարապետական համալիրը։ Мы находимся в центре города Ереван, на площади Республика. Это самое популярное место у туристов. Сюда стекается огромное количество гостей, гостей столицы, желающих отдохнуть, погулять с семьей, с детишками, и проходят почти все мероприятия. Поэтому нужно понимать, что здесь всегда шумно, звучит какая-то музыка всегда, звук воды, фонтанов, людей, машин, транспорта. В общем, Ереван шумит бесконечно. Но мы пешком пойдем в настоящую Калифорнию. Это маленький отель, который расположен прямо рядышком с площадью. Несмотря на то, что шумно, он очень тихий. Давайте пойдем посмотрим. После шумных ереванских улиц я попадаю в очень тихую тоже улицу. В отеле создали интересную площадочку, на которой можно себя почувствовать на настоящей улочке, только очень тихой, отличающейся от транспортных, шумных проходов, от людей. Здесь очень приятно и уютно. Есть очень много развлечений для детишек и приятная кафешка, где можно выпить ереванский кофе, естественно, несмотря на то, что это Калифорния. В Ереване, в Калифорнии, можно отведать блюд разных стран и народов.
начиная от итальянской пасты, пиццы, заканчивая различными европейскими салатами и не только. Хочу сказать, судя по меню, кухня здесь очень разнообразная. Есть и армянская кухня, и европейская. Я думаю, что очень многие гости смогут себе найти здесь что-нибудь. Меню довольно разнообразное. Обязательно восточный кофе есть по всем традициям Еревана. Так, с этим мы познакомились. Пойдем посмотрим, как выглядит и что есть внутри у этого отеля «Калифорния». Пойдем. Так, как и во многих отелях, нас встречает лавка с сувенирчиками. Для всех гостей есть куча всяких возможностей приобрести что-то армянское. Это обязательно. Здесь есть литература, путеводители, карты, различные предложения туристические. Номера все свежие. Очень хорошо. Гости всегда найдут чем заняться в нашей Армении. О, какой зал большой. Так, вижу на потолке карту Калифорнии и ее столицу Сакраменто. Вон та звездочка, это и есть столица штата. Интересно сделали. Есть мост, который тоже есть в Калифорнии. И отличная кухня. Я так понимаю, здесь завтрак проходит. Я бы с удовольствием здесь немножко отдыхала. Приятное место, очень уютно, очень тихо, конечно же. Мы на этом акцентируем внимание. И вижу нашего Артура, которого все знают. Сейчас он приготовит что-то вкусненькое. Давайте будем пробовать. Привет, Артур. А что у нас сегодня интересное? Можно пить? Да. Я не сожгусь? Несчастно. Вот прям сейчас, вот прям сейчас да, уже? Да. Вкусно. Ну, было очень страшно. Ух, до сих пор руки дрожат. Для пивки, не для меня. О, боже мой, еще что-то гореть должно. Смотреть калифорнийские номера я пойду с калифорнийским, спасибо, Артур, напитком. Пить и наслаждаться красивыми номерами. Мы сейчас войдем и посмотрим номера этого отеля. Номера все рассчитаны на 2 человека. Они все очень комфортные и уютные. Сейчас мы сами в этом убедимся. Այսօրվա համար այսքան է։ Հետևեք մեր հաղորդումներին, որի ընթացքում մենք ձեզ կներկայացնենք նոր տեղանքներ և նոր հյուրանոցներ։ Հաջողություն։ Ինձ են կանչում քո անձրևները, ու գունավոր շատրվանները, հուսես ու սեր դու իմ քաղաքն ես, իմ Երևան, ողջ իմ օրեր, ներկա ու կալիք երազները, նվիրում եմ քեզ իմ Երևան։ Bye.